պատմությունը ունի բազմաթիվ միջանկյալ դռներ, բայց մեկ դուր ունի, հիմնական դուրը, մեծ դուրը, որից ներս մտնելու համար ժողովուրդները պետք է ցույց տան իրենց անցագիրը։ Պերճ Զեյթունցյանի կարծիքով մեր այցեքարտը Սասնա ծռեր էպոսն է, փառահեղ գործ, որ կարող է մրցել աշխարհի ցանկացած էպոսի հետ։ Մեր էպոսն առանձնահատուկ նշանակություն ունի, որովհետև հերոսը ոչ այնքան գործող կերպարներն են, որքան այդ էպոսը ստեղծող ժողովուրդը։ Ժողովուրդը այնտեղ ցույց է տալիս իր բուն դեմքը, դա բարի էպոս է, խելոք էպոս է։ Ի վերջո դա ժողովրդի քաղաքակրթական մակարդակի մասին խոսող մի բան է։ Դիցաբանությունը բոլոր ժամանակների համար համահունչ է։ Արտահայտում է ժողովրդի պատմությունը, հիշողությունները։ Հայկական մուլտիպլիկացիայի պատմության մեջ ծռերն առաջին լիամետրաժ ժապավենն է։ Հասմիկ Պողոսյանի խոսքով գուցե մեր էպոսի ժողովրդի հավաքական կերպար լինելն է պատճառը, որ դրան անդրադառնում են բոլոր ժամանակներում։ Սասնա ծռեր էպոսը ոչ միայն գրական բարձր արժեք է, այլև վկայում է մի ամբողջ ժողովրդի քաղաքակրթության մասին ու ներկայացնում նրա հավաքական կերպարը։ Սասունցի Դավիթը դա պատահական կերպար չի, այն կերպարն է, որը մշտապես ոգևորել է բոլոր ժամանակներին, թեպետ մենք մեր իրականության մեջ այդ կերպարին շատ քիչ ենք անդրադառնում։ Սասնա ծռեր մուլտֆիլմի բեմադրող նկարիչի խոսքով էպոսի էկրանավորումը շատ բարդ էր կերպարների ոճային առանձնահատկության ստեղծման առումով, մանավանդ որ կերպարներով ու շարժման հարուստ այդպիսի ծավալուն ժապավենի ստեղծման վրա աշխատել են թվով քիչ մարդիկ։ Աշխատում էինք մոտենալ համաշխարհային կերպարային լուծումներին, հեռանալ հայկական ստերեոտիպ ունեցող մեր հերոսներից, այսինքն գանգուր մազեր, կպած ունքեր։ Կամա թե ակամա մեր ազգային էպոսի հերոսների կերպարներով սերունդներ են դաստիարակվել։ Այսօր խնդիր կա ցանկացած ձևով այն մատչելի դարձնել նախ եւ առաջ երեխաներին եւ նպաստել մատաղ սերնդի ճիշտ ու հայեցի դաստիարակությանը։ Հենց դա է պատճառը, որ Վարդանյանների ընտանիքը որոշեց ֆինանսավորել այս նախագծի ավարտական աշխատանքը, որպեսզի մուլտֆիլմը շատ բարձր որակով հասնի հանդիսատեսին ու մրցունակ լինի միջազգային փառատոներում, եւ Grand Candy-ն դարձավ Սասնա ծռերի միակ հովանավորը։ Մոտ 5% երեխաներն են գիրք կարդում։ Եվ Սասունցի Դավթի գիրքը չկարդալով մենք ունենք շատ մեծ կորուստ քաղաքական, ազգային, մշակութային։ Եվ որպես մուլտֆիլմ մենք հույս ունենք, որ երեխաները շատ սիրելով կնայեն այս մուլտֆիլմը, մուլտֆիլմի ազդեցությունը անհամեմատ ավելի մեծ կլինի երեխաների վրա, քան թե գիրք կարդալը։ Այսօր իհարկե ով իր ուշադրությունը այսպես ուղղակիորեն ուղղորդում է դեպի ազգային էպոսը, ես կարծում եմ, որ այդ մարդիկ առաջին հերթին գիտակցում են, թե ինչից մենք պետք է սկսենք, ինչով շարունակենք եւ ինչով շարունակենք եւս դարեր շարունակ, իսկ դա մեր ազգային էպոսն է, բոլոր ժամանակների հավերժ ժառանգությունը, որը միայն ժառանգություն չի, նաև մեր այսօրվա կյանքն է, նաև մեր այսօրվա ձևն է եւ վաղվա օրն է։ Մեծերը հաջուկով գնային ասվածային, բայց շատ կարևոր է, որ երեխաները փոքրությունից իրենց մեջ սերմանվի սերը մեր էպոսի հանդեպ, այդ որ բարություն էպոսի, լուսավոր հայացքը կյանքի հանդեպ։ Պերճ Զեյթունցյանին ոգևորում է այն, որ մենք պատմության մեծ դռներից արդեն ներս ենք մտել մեր էպոսով, իսկ մուլտֆիլմը կօգնի եւս մեկ անգամ աշխարհին ցույց տալ, թե ով ենք եւ որտեղից ենք գալիս։